Բարեբոլի մի քանի ձեռհետ եւ երեք ես հետեւում եի YouTube-ի ալիքում Battlefield-ի, որտեղ ցույց տվեցին մեզ Battlefield 1-ի կայլասել gameplay-ը, որը դուրս կգա նոյեմբերին այս տարվա։ Եվ իմ ծանոթներից մեկը Doom 49-ը, շատ շնորհակալություն իրան, որ թույլ է տվել իր վիդեոն օգտագործեմ այս իմ վիդեոյի մեջ։ Նայն դեր էր գտնվում, որտեղ որ ցույց էին տալիս, դա Լոս Անջելեսում եւ Լոնդոնում իր ժամանակ էր, եւ ինքը խաղում էր այս խաղը եւ իհարկե էքսկլյուզիվ ձայնագրեր այս խաղը իրավունքա ստացել եւ գցի YouTube, այդ պատճառով ես էլ իրանց հարցեցի, արդյոք կարող եմ վերցնել իր վիդեոն, եւ ինքը թույլատրեց ինձ։ Այդ պատճառով ես ցանկացա նաեւ իմ ալիքում ստեղծել այս փոքրիկ կայսել update եւ միգուցե հետաքրքիր խաղային վիդեո, որը այդքան շատ չկան YouTube-ում, ինչպես նաեւ սրա հայերեն վարիանտն էլ դժվար կլինի, քանի որ ես ինչ որ դուք տեսնում եք էկրանին, սա copyright արած է եւ ես հատուկ փորձեցի թույլատրություն վերցնել իր համար Իրանից, Doom 49-ից, որը ամենահայտնի խաղացողներից մեկն է աշխարհում Battlefield-ի, էլի, իմիջայլոց իր ալիքն էլ կա, ես ապրեմ կգցեմ այս վիդեոյի տակը, որպես շնորհակալություններ, գնանք տեսնենք ինչ ենք անում։ Անցնենք խաղին, ուրեմն Battlefield 1 դա համաշխարհային առաջի համաշխարհայինն է, կռիվն է գնում եւ ինչպես ասում եք, ոչ մի նոր զենք էստեղ չկա, ամբողջը 5 զենքեր են եւ ես վաղուց սպասում եմ այսպեսի մի խաղ, որը մեզ ցույց կտա մի հատ ռեալ իսկական կարելի ասել կռվի հին ժամանակվա ինչ-որ մի խաղ, որը էլի հետաքրքիր լինի, ոչ թե տխուր, ասենք, չգիտեմ, թրերով ու նետո աղեղով դից մի հատ խաղը լինի, որը որ դրա նման խաղեր ես վերջերս արդեն շատ են, բայց հենց այս մի դարաշրջանի այդքան խաղ գոյություն չունի։ Ես ոչ շատ ուրախ եմ, որ ցույց տվեցին, ինչպես ասում եք, սա pre-alpha-ն է եւ աճանկյունում վերևը գրած է pre-alpha, այսինքն խաղը հենց այս չի լինելու եւ հավանաբար ավելի լավ պետք է լինի, երբ որ դուրս գա նոյեմբերին, եւ ես ամբողջովին ես կփորձեմ խաղային այլ վիդեոներ սրա մասին նկարել, քանի որ ես գտնում եմ, որ ես խաղը ամենագեղեցիկ խաղերից մեկն է լինելու ու ամենահետաքրքիր այս տարվա ընթացքում, ինչպես նաեւ ես փորձում սիրում ես խաղը։ Նաեւ հեսա դուք կտեսնեք բացի ինքնաթիռներից, նաեւ կտեսնեք եւ տանկերից իհարկե փոքրիկ, որը շատ նմանացնում է World of Tanks, բայց սա World of Tanks չի։ Նաև այստեղ կա մեծ ահավոր մեծ բլիմփ, որը հեսա ինչպես ասում եք անգլերեն գետնին կամ զեպլին, հայերեն ճիշտ ասած չգիտեմ ոնց է սա կոչվում, եւ ինչպես ասում եք անգլերեն գետնին ու լրիվ փշրումա տակը ինչ որ կա, այստեղ մի քանի հատ նկարը ձեզ ցույց կտամ հիմա էկրանի վրա, կարող եք իրան կրակել եւ ինքը ասես վառվելու է, եթե կրակեք, հետո հենց որ ընգնի ընգնելու է ինչի վրա որ տակը կլինի, մարդիկ կարող են այն կառավարեն ցանկացած ուղությամբ, որտեղ ուզում են այդ մեծ սարկը գնա ութային, եւ իրանք այլ է իհարկե ջարդել, փշրել եւ գցել քարտեզի վրա եւ այն կդառնա իր ոնց որ քարտեզի մասը։ Նաեւ այդ դրատակը կան, ասես հերակսքի ձևի տեղեր, որտեղից կայուտան էր, որտեղից կարելի է կրակել ներքև։ Ստեմ երկու հատ սկրինշոթ նաեւ դրել եմ օթանավերից first person, եւ մեկ սկրինշոթ ստեղ կար, ինչպես տեսնում եք, որտեղ բայոնետը հագցրել են մի հատ զինվորի վրա եւ իհարկե կարող եք սպանել տենց վազելով։ Եվ ինչպես նաև խաղի մեջ այս կոնկրետ բետայի ժամանակ մեզ ասացին, որ ցանկացած պահին կարող է եղանակը ահավոր վատ լինի, եւ լրիվ ռանդոմ է դա, այսինքն պատահական ձևով կարա եղանակը վատանա, եւ ձեր սնայպերները, ձեր հատուկ այն մարտիկ ովքեր որ ինչ-որ մի կլասով են խաղում, որ ում պետք է դիստանցիա, լրիվ խայտարակ վիճակի մեջ են լինելու, քանի որ դիստանցիան լրիվ կորելույա։ Հենց որ ինձ թվում է դա շատ հետաքրքիր է, ասենք անձրևալնելու, մարախուղալնելու, կարող է ասացին զյուն լինի եւ այլն, հենց չգիտենք։ Սա խաղի շատ փոքր մասն է եւ ավելի շատ բաներ կան, իհարկե, երբ որ խաղը ցույց տան արդեն դուրս գա նոյեմբերին, մարդիկ կտեսնեն մնացած մասերը, ինչպես նաեւ single player-ը, պատմությունը խաղի։ Սա փոքրիկ մասեր multiplayer-ից, ինչ որ մի կարելի միսիա ենք անցնում, ցույց տվեցին online live stream արեցին եւ ես ամպայման այս վիդեոյի տակ կգցեմ original live stream-ը, որպես դուք գնաք ամբողջովին նայեք, եթե կցանկանաք։ Հենց որ այսքան ժողովուրդ, անհամբեր սպասում եմ խաղին, սա ինձ ամենա հավես խաղերից մեկը կլինի այս տարվա։ Ես ոչ հուսով եմ ձեզ դուր եկավ այս վիդեոն, եւս մեկ անգամ մերսի, շնորհակալություն եմ հայտնում Doom 49-ին, ինքը հավես YouTube ալիք ունի, Battlefield-ի մասին է կարծեմ վիդեոներ գցում, այնպես որ սա իհարկե մեծ պատիվ է ինձ, որտեղ ոչ այդքան շատ մարդկանց չեն թույլ տալի, ասենք, էքսկլյուզիվ խաղային վիդեոներ օգտագործել դրանք, որովհետեւ իրանք իրանց վիդեոյի մեջ օգտագործեն, այնպես որ եւս մեկ անգամ մերսի իրան, այնպես որ կհանդիպենք մոտ ապագայում։